Բարև հեռուստադիտող բարեկամներ, օրը շաբաթ է, եթերում հեռուստաշփոթն է, դա էլ լավ հնարավորություն է դիտելու այն հաղորդումները, որոնք եթեր են հեռարձակվել անցնող շաբաթ և որոնք դուք չեք հասցրել դիտել։ Ադրբեջանի և Հայաստանի ազգործնախարարների միջև ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների նախաձեռնած հերթական հանդիպումը, որն այս անգամ տեղի ունեցավ Փարիզում, անցած օրերին գտնվում էր ինչպես քաղաքական գործիչների և քաղաքագետների, այնպես էլ հանրության ուշադրության կենտրոնում։ Ինչպես հայտնի է, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովը, Ստեֆան Վիսկոնտին և Անդրու Շոֆերը հունվարի 16-ին Փարիզում Զոհրաբ Մնացականյանի ու Էլմար Մամեդյարովի միջև տեղի ունեցած հանդիպումից հետո հանդես են եկել հայտարարությամբ, որում մասնավորապես ասված է. Հայաստանի և Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հետ կապված բազմաթիվ հարցեր ու համաձայնության եկել այն հարցում, որ հարկավոր է հստակ քայլեր ձեռնարկել երկու ժողովրդների խաղաղության նախապատրաստելու համար։ Հանդիպումների ընթացքում համանախագահներն արտգործնախարարների հետ ուսումնասիրել են ընթացիկ բանակցային գործընթացի հիմնական սկզբունքներն ու չափորոշիչները։ Արտգործնախարարներն ու համանախագահներն ուսումնասիրել են նաև բանակցությունների դինամիկային ուժեղ խթան հաղորդելու նպատակով Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների միջև հավանական հանդիպման ուղված հետագա քայլերը։ Համանախագահներն ընդգծել են նաև տարածաշրջանի տնտեսական ներուժի իրագործման նպատակով հավանական փոխադարձ շահեկան նախաձեռնությունների կարևորությունը։ Նշվում է, որ համանախագահները մտադիր են մոտ ապագայում հանդիպել երկու պետությունների ղեկավարների հետ։ Բնականաբար Արցախից հնչած տեսակետները բացառապես հիմնված էին տարածված հայտարարության վրա, քանի որ բանակցային կամ ավելի ճիշտ հանդիպումների ներկա խեղված ձևաչափը դեռևս պահպանվում է։ Ժողովրդների խաղաղություն նախապատրաստելուն Արցախում իհարկե դեմ չեն, սակայն դրա ուղիների վերաբերյալ ունեն ինչպես մտահոգություններ, այնպես էլ հստակ սահմանագիծ, որից դուրս բանակցային որևէ գործընթաց կարող է անիմաստ դառնալ, այնպես որ Արցախի ուղղակի մասնակցությունը իր ճակատագրին վերաբերող հարցի քննարկմանը, որը Նիկոլ Փաշինյանը պնդել է վարչապետի պաշտոնում Արցախ կատարած առաջին այցի ժամանակ, շարունակում է խիստ հրատապ մնալ։ Ինչպես կարող է բանակցային այս ֆորմատը լուծել մի հարց, որի առանցքային մասնակիցներից մեկը ընդհանրապես սեղանի շուրջ չէ։ Արցախի Հանրապետության անունից կարող է խոսել Արցախի Հանրապետության իշխանությունը, ինչպես Հայաստանի Հանրապետության անունից կարող է խոսել Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Անցած շաբաթը նշանավորվեց Հայաստանի նորընտիր ազգային ժողովի աշխատանքների մեկնարկով, ձևավորվեց նաև նոր կառավարությունը։ Ազգային ժողովը գործունեության առաջին օրերին ընտրեց իր ղեկավար կազմը։ Հիմնական ինտրիգը կայանում էր նրանում, թե խորհրդարանում ընդդիմադիր հավակնություններ ունեցող ուժերից որը կկարողանա իշխող ուժի աջակցությունը ստանալ խորհրդարանի փոխնախագահի պաշտոնը զբաղեցնելու հարցում։ Ի վերջո այն բաժին հասավ բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ Շաբաթվա վերջին ձևավորվեց նաև կառավարությունը, որի նորանշանակ անդամների բացարձակ մեծամասնությունը մինչ այդ պարզապես ուներ պաշտոնակատարի կարգավիճակ։ Արդեն երկրորդ տարին է, ինչ կրթության, գիտության և սպորտի նախարարությունը դպրոցականների համար մասնագիտական կողմնորոշման շրջայց է կազմակերպում։ Սա արդյունավետ է թե մեր երկրի ու թե հենց դպրոցականների համար։ Վերջին ժամանակաշրջանում կարծես թե մի փոքր նվազել է մրցավազքը բարձրագույն ուսումնական հաստատությունների դիպլոմների ետևից և բարձրացել է միջին մասնագիտական և արհեստագործական ուսումնական հաստատությունների պահանջարկը։ Մանավանդ, որ տարեց տարի ընդլայնվում է առաջարկվող մասնագիտությունների ցանկը և բարձրանում է տված գիտելիքների մակարդակը։ Այդ առաջընթացը կապված է այս ոլորտում իրականացվող զարգացումների հետ։ Դրանցից մեկը Արցախի Հանրապետության Կրթության, Գիտության և Սպորտի նախարարության հետևողական աշխատանքն է մասնագիտական կողմնորոշման ուղղությամբ։ Արդեն երկրորդ տարին է, ինչ իրականացնում ենք մասնագիտական կողմնորոշման մեր այցելությունները կազմակերպում ենք և այս տարի սկսել ենք հունվարի 8-ից և պլան ժամանակացույցով նախատեսված են հանրակրթական ուսումնական հաստատությունների բոլոր դպրոցները Արցախի Հանրապետության շրջանների և Սեփանակերտ քաղաքի 40 այցելությունը կազմակերպելու, որին ընդգրկվելու են 1956 աշակերտ։ Մասնագիտության ընտրությունը կյանքի ամենակարևոր պատասխանատու և բարդ քայլն է։ Այսօրվա շրջանավարտները կարծես դադարել են ծնողների և ուսուցիչների կույր կամակատարը լինել։
Մասնագիտությունը ընտրում են ելնելով նախասիրություններից և աշխատաշուկայի վերջին ուսումնասիրություններից։ Իսկ աշխատաշուկայում այսօր դիպլոմավորված մասնագետների ավելցուկ է։ Այսօր առավել պահանջված են միջին մասնագիտական օղակի որակյալ մասնագետները։ Ավագ դպրոցի ինստիտուտը, որքան էլ զարմանալի չթվա, նպաստեց հենց միջին մասնագիտական կրթական համակարգի զարգացմանը։ Շատերը նախընտրում են այդ տարիները օգտագործել արհեստ սովորելու համար, իսկ մասնագիտական կողմնորոշման այցերը հնարավորություն են տալիս դպրոցականներին տեղում ծանոթանալ մասնագիտական դրբություններին։ Այդպիսի մի այցի ժամանակ մեր նկարահանող խումբը միացել էր Ասկերանի շրջանի դպրոցականներին։ Հիմնական մասնագիտությունները հիմա որ կան եւ գործելու են սեպտեմբերին, դրանք ուրեմն 6-ը շինարարական մասնագիտություններ են եւ 1-ը հասարակական սնունդ մասնագիտությունն է, որը երկրորդ կուրսում, արդեն քանի որ առաջի տարիներ է ստարի, լինելու է նաեւ հրուշակագործություն։ Իսկ մնացած մասնագիտությունները 6-ը, որ ասեցինք, դրանք ուրեմն շինմոնտաժային եւ վերանորոգման, հարդարման, մետաղամշակման, ջերմատեխնիկական, էլեկտրատեխնիկական, փայտամշակման աշխատանքներն են։ Հեռանկարները բազմազան են, շատ ի գիտություն շատ շատերի, ովքեր որ պատկերացնում են, որ նախնական մասնագիտական կրթություն ստանալով այլևս ավարտվում է որևէ այլ կրթություն ստանալու հնարավորությունը, ես տեղեկացնեմ, որ ավելին, նույնիսկ մեծ հնարավորություններ են բացում, որտեղ հենց Շուշիի տեխնոլոգիական համալսարանի հետ մենք հուշագիր ունենք, մեր մոտ ավարտածները 7 եւ ավել միավոր ունեցողները իրենք կարող են առանց քննության միանգամից ընդունվել տեխնոլոգիական համալսարան։ Բացի դա մենք նաեւ ուրիշ բուհերի հետ համագործակցության բանավոր պայմանավորվածություններ ունենք հայաստանյան բուհերի, հայ-ֆրանսիական ինժեներական դպրոցի հետ պայմանավորվածություն ունենք, միայն թե ֆրանսերեն լեզվի իմաստությունը պարտադիր է։ Այսօր ծանոթանալու ենք մի բանու գործի, առանց որի դժվար է պատկերացնել թեթև արդյունաբերության ոլորտը։ Բարեկամներ, այսօր ծանոթանալու ենք տեխնոլոգի բանու գործին ու մասնագիտական առանձնահատկություններին։ Ավարտել եմ Արցախի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը։ Հետո եկել եմ ստեղ աշխատանքի ոչ մասնագիտությամբ իհարկե։ Եկել եմ այն ժամանակ այդ 13 թիվներ, եկել եմ ստեղ որպես հասարակ բանվոր, մտել եմ աշխատանքի իմ հետ բիզնես տարիքով փոքր երիտասարդ կար, միասին եկել ենք ստեղ աշխատելու։ Ընթացքում Մետաքս կոմբինատ ՍՊ-ն ծրագիր ուներ կառավարության հետ միասին, այսինքն աշխատողներից ցանկացողներին ուղարկում էին Մոսկվա համալսարանում ուսում ստանալու մասնագիտական, քանի որ հիմնականում այն ժամանակ մասնագետները բոլորը սովետական, այսինքն սովետի ժամանակ եղած Ղարմետաքս կոմբինատում աշխատողներն էին, որոնք արդեն տարիքով էին ու ասենք իրանց փոխարինող արդեն էլ չկար։ Այդ ծրագիրը դուրս եկավ, որը որ ենթադրում էր, որ նոր կադրեր պետք է պատրաստեր, այսինքն այդ մասնագիտությունը, քանի որ արդեն կար, աշխատում էր, թեթև արդյունաբերությունը քիչ-քիչ զարգանում էր Ղարաբաղում, մասնագետ էր պետք ու այդ շրջանակներում, այդ ծրագրի շրջանակներում մեզ ուղարկեցին Մոսկվա, այսինքն Մոսկվայի պետական թեթև արդյունաբերության համալսարանում ընդունվել ենք, ֆինանսավորումը ընդհանուր Մետաքս կոմբինատ ՍՊ-ն, կառավարությունը իրենք իրանց վրա են վերցրել ու հենց հիմա 5-րդ կուրս եմ։ Ինչ դժվարություններ կային մասնագիտության յուրացման ճանապարհին։
մասնագիտության յուրացման ճանապարհին, որ ասեմ, խնդիր չկար, այդքան էլ դժվար չէր, քանի որ այստեղ կային մարդիկ, ովքեր որ տասնյակ տարիներով աշխատել են թեթև արդյունաբերությունում որպես տեխնոլոգ, որպես, այսինքն, մարդիկ ունեին ահռելի փորձ, և այդ փորձը մեծ հաճույքով մեզ էին փոխանցում, որտեղ երևի իրանք չէին պատկերացնում, որ կլինեն այդպիսի երիտասարդներ, ովքեր որ հետաքրքրված կլինեն այս մասնագիտությամբ, ու արդեն երբ որ մենք ընդունվել ենք համալսարանում, արդեն ինչ որ բաներ, այսինքն երբ որ պրակտիկան ունես դու, և արդեն թեորիան է պետք ուսումնասիրել, արդեն մեկը մյուսին լրացնում է, ու հենց էր ստացվում, որ համալսարանում մեզ օգնում էր ստեղի փորձը, ստեղ մեզ օգնում էր համալսարանի գիտելիքները. Այսինքն այդ առումով շատ հեշտ էր ամեն ինչ, որտեվ ես ստեղ ունեինք մեր այդ ավակ սերնդի ներկայացուցիչները, ովքեր մեզ ամեն ձևի սովորացնում էին, և ունեինք դեռ համալսարանում մասնագետներ, դասախոսներ, ումից որ յուրաքանչյուր պահի կարող էինք խորհրդատվություն արտադրել։ Այսինքն թելի և կտորի արտադրությունը սկսված դեռևս խորհրդային ժամանակներից որևէ սկզբունքային փոփոխություն չի կրել։ Նայեք, այս հաստոցները, այս պահիդության, որը որ ստեղ հիմա աշխատում են, մեծ մասը սովետական, այսինքն խորհրդային միությունից մնացած հաստոցներ, որոնք որ մենք վերակենդանացրել ենք, եթե կարելի այդպես ասել, ու հիմա իրանք աշխատում են։ Ընդհանուր կտոր գործելու, թեթև արդյունաբերությունում շատ բաներ, դեռևս այդ հնագույն ժամանակներից շատ բան չի փոխվել։ Այսինքն տեխնոլոգիաներ են փոխվել, տեխնոլոգիաները, այսինքն այն ինչ որ հիմքային է, մնացել է, այն ինչ որ փոփոխության է ենթարկվել, այդ արդեն տեխնիկայի զարգացումից է գալիս, այսինքն հաստոցը կարող է փոխվի, բայց ինքը տեխնոլոգիան մնում է նույնը։ Եթե ուզում ես գնալ դեպի ապագա, ապա պետք է ճանաչես անցյալդ, իսկ անցյալը ճանաչել նշանակում է ճանաչել արմատներդ, նախնիներիդ, այն է տոհմածառդ։ Բարև բարեկամներ, իր անցյալի նախնիների տոհմաընտանիքի պատմությունը իմանալն ու տոհմածառը բացահայտելը թերևս ամեն մի ավանդապաշտ հայի երազանքն է։ Հատկապես եթե ուզում եք, որ ձեզ չմոռանան սերունդները, դուք պետք է ճանաչեք ու հիշեք ձեր արմատները։ Տոհմի ազգի ընտանիքի մասին հիշողությունները մեզանում առավել հաճախ արտացոլվում են ծառի տեսքով, որպես վերարտադրության և զարգացման բնական նմուշ։ Ծառն ունի արմատներ, զարգանում և ճյուղավորվում է։ Զարմանալի չէ, որ հայկական ավանդույթներում տոհմածառը հաճախ բառացիորեն անվանվում է նաև կենաց ծառ։ Հերթական արցախյան կենաց ծառի բացահայտման հետքերով Ասկերանի շրջանի շորշ համայնքում էինք, Հուրունց, Գերդաստանում։ Տասնութ 20 տարի առաջ ես մտադրվել էի ոչ թե տոհմի, այլ գյուղի տոհմերի մասին տեղեկություններ հավաքելու ընդհանուր մի պատմություն գրել, ոչ տեղեկություններ, շատ տեղեկություններ հավաքեցի ազգերի վերաբերյալ, և ինչ-ինչ պատճառներով այդ գործը մնաց սառեցած վիճակում, չստացվեց, այլ շուտ ստացվեց այն առումով, որ հավաքել եմ որոշակի մեծ քանակությամբ նյութ հավաքվել է, բայց տպագրության չի հասնում հասարակ այդ գործը։ Հետո 2018-ի գարնանը ինձ հայտնում են, որ Մշակույթի նախարարության կողմից կազմակերպեցի մրցույթ, տոհմածառի մրցույթ, օգտվելով նախկին հավաքած տեղեկություններից և դրան ավելացնելով արդեն նոր տեղեկություններ, որոշեցի, որպեսզի մեր տոհմը, տոհմագրությունը կազմել մեր տոհմին, ներկայացնեմ նախարարությունն, ու սկսեցի նախկին հավաքած նյութերի վրա ավելացնել նորերը, հանդիպեցի ազգի ներկայացուցիչների հետ, իրենց ընտանեկան արխիվներից, իրենց հիշողություններից տերալներ հավաքեցի, նրանք բերեցի, հանրագումարի բերեցի, և ստացվեց այն, ինչ ստացվել է։
ազգում, երկար մեծ ազգա, շատ չչարվան են տրանք, որ հավաքել ենս բոլու իրակողքու, բոլու են թորներ ունին, ծորներ ունին, կորն ունին, մեզ դժվարությամբ են իրանք հավաքալ կարիքտի հարկվեր է, էլ ես ես որ համար այդ հարկվեր այդ կան է։ Եվ վերջում այդ սխեման տվել եմ եղբորոս աղջկան, որպեսզի այսպեսի տեսքի բերի, վերջում արմատները, խորը, ճյուղերը, հզոր, ծիլերը դալար, ողջի կյանքը տեսնանք, աշխատանք ստեղծարար, դայերից եկել դեպդարերն ես գնում պայծար, եղել ես կաս ու կլինես հուրուն ստոմածար։ Մինչև տոհմագրության կազմելը Սուրենը միշտ պատմում էր մեր ազգի տարբեր մեծերից պատմություններ, ես էլ ասում եմ այդքան որտեղ գիտես, ասում ա դե հետաքրում եմ, որ դու էլ հետաքրվես, դու էլ կիմանաս, ու ես զարմանում էի հետևողականության վրա, որ անընդհատ զբաղվում էր բանով, ես ասում էի երևի այս մարդը ուրիշ գործ չունի, անընդհատ ուզում ա փորփրի արմատները, դենա որտեղից են գալիս, ուր են գնում, բայց երբ որ արդեն հայտարարվեց մրցույթ, որ տոհմագրության մրցույթ է լինելու, և ասեց, որ ես մասնակցելու եմ, մենք բոլորս արդեն ինչ ունեինք, նկարներ, հիշողություններ, պատմություններ, անընդհատ հանդիպում էինք, զրուցում էինք, որ մտածում էինք, որ պետք է երևի Ղարաբաղում ունենալ 200 տարուց ավելի պատմություն ունեցող ազգերի տոհմագրություն, մենք էլ էինք ոգևորվել, որ դա տեղի ունեցավ։ Իր գերդասանի մասին տեղեկությունների հավաքագրումից և այդ ամենին տոհմածառի տեսք տալուց հետո մեր այսօրվա տոհմագիր Սուրեն Բաբայանը անակնկալ կերպով բացահայտեց Հուրունց գերդասանի մի նոր ճյուղ Հադրութի շրջանի Կարմրակուճ գյուղում։ Ի դեպ, չգիտեմ որքանով կապ ունի, բայց հետաքրքիր փաստ է, որ շոշում շատ ու շատ գերդաստաններ հենց Հադրութից տեղափոխված տոհմերի հետնորդներ են։ Նույնիսկ մինչև այսօր գյուղի մեծահասակներից ոմանք օգտագործում են Հադրութի շրջանի բարբառին հատուկ բառեր՝ Ս վերջույթով։ Սակայն վերադառնանք Հուրունց գերդաստանի Կարմրակուճի ճյուղին։ Տոհմագրությունը ավարտելուց հետո արդեն տեղեկություններ ստացանք, որ Հադրութի շրջանի Կարմրակուճ գյուղում կա ընտանիք ազգ, որ իրենք կոչում են Հուրունց, Հուրունց ազգ են, և այդտեղ ես հանդիպեցի Լևոն Երվանդի Ավաքյանին, որը կրում էր Հուրունց ազգից էր, Ավաքյան ազգանն էր կրում, հավանաբար Ավաք անունով բաբային տղա եղել, դրանից սերվել են Ավետիս, Աղաբեկ, Եշանակ, Երևան, Սերգեյ, Կոլյա, այդեղ իրենց ընտանիքում ես միասին կազմել ենք այդ ցուցակը, սխեման, բայց ցավոք, քանի որ արդեն այս տոհմագրությունը, այս սխեման արդեն պատրաստ էր, հնարավոր չէր ընդգրկել, այսօր գոյություն ունի այս Հուրունց ազգի Կարմրակուճի ճյուղը, որոնք իրենց կոչում են Հուրունք։ Մայրաքաղաքի բնակիչների համար իրենց շենքի մուտքի վերանորոգված լինելը պակաս կարևոր չէ իրենց տան վերանորոգված լինելուց։ Ստեփանակերտի քաղաքապետարանը շուրջ 10 տարի է նման ծրագիր իրականացնում է, սակայն կան որոշ պայմաններ։ Բարեկամներ, մաքրություն, կոկիկություն սիրող բնակիչները ձգտում են վերանորոգված շենքի մուտք ունենալ։ Ստեփանակերտի քաղաքապետարանը այս ծառումով ծրագիր ունի, որը գործում է արդեն գրեթե 10 տարի։ Համավճարի սկզբունքն է գործում շենքերի մուտքերի վերանորոգման ծրագրում։ Ընդհանուր գումարի 25% բնակիչ և իհարկե 75% բնակշահագործման տնտեսություն այս ընդհանուր վճարի արդյունքում յուրաքանչյուրս կարող են ունենալ այս օրինակ շենքի մուտք։ Նախկին տարիներում բնակշահագործման տնտեսությունը
փորձել է իրեն ուժերով վերանորոգի մուտքերը եւ ժամանակը եւ փորձը ցույց է տվել, որ վերանորոգման աշխատանքները չի պահպանվում եւ քաղաքապետի որոշմամբ ընդունվել է այս տարբերակը 75% քաղաքապետարան, 25% բնակիչները։ Ուրեմն բնակիչների դիմումից հետո մեր եւ քաղաքապետարանի մասնագետները հանդիպում են բնակիչների հետ, տվյալ մուտքի բնակիչների հետ եւ որոշում է վերանորոգման կարգը։ Համապատասխանս մեծ այ կազմելուց հետո բնակիչները մուծում են իրենց 25% եւ բնակշահագործման տնտեսությունը մտնում է ու վերանորոգում մուտքը։ Մենք գտնվում ենք Բարսեղով 4-րդ մուտքում։ Կատարվում է շինարարական աշխատանքներ մուտքի վերանորոգում։ Տարվա վերջում ենք սկսել։ Բայց տոների կապակցությամբ գործ շարունակվում է տոներից հետո։ Բնակիչների դիմել են 25% վճարումով։ Իրանց բնակիչների կողմից 75%-ն է քաղաքապետարանի կողմից։ Կա մուտքեր, որտեղ բնակիչները չեն համաձայնում, եղել է դեպքեր, որ մեկ բնակիչ մուծել է բոլորի տեղը, տարբեր դեպքեր են։ Մարդկանց սոցիալական վիճակից կախված, մարդիկ կա, որ հաճույքով են համաձայնում, մարդիկ էլ կա, որ ինչ-որ դժվարությունով։ Փորձը ցույց է տվել, որ երբ բնակիչն է մասնակցում իր շենքի մուտքի վերանորոգման ծրագրին, անպայմանորեն սրտացավ է իր վճարած գումարի առումով եւ իհարկե արածը ձգտում են պահպանել ամեն գնով։ Հենց այս շենքում զրուցեցինք բնակիչների հետ, մեզ ներկայացրեցին, որ հերթապահություն կա սահմանած, կարգ ու կանոն է այստեղ իշխում, ոչ մեկը իրավունք չունի մեկ բից անգամ թողնել մուտքի պատերին, մաքրությունը ակնառու է։ Հիմի մենք գտնում ենք Հեքիմյան 3A 4-րդ մուտքում։ Մի տարի առաջ վերանորոգված մուտքում։ Դեր կատարել ենք շինարարական աշխատանքներ, սալահատակել ենք հատակը, լույսերը, սենսեր լույսեր են դրել, պատուհանները եվրոպատուհաններ ենք դրել, դուռն ենք փոխել, հոսանքը սաղ կսել ենք կարոբների մեջ, պատերն ենք ժողովրդի ցանկությամբ ճաշակ ու իրան ճաշակով ներկել, բազիլիկներն ենք ներկել, զգում ենք, որ ժողովրդը լավ են պահում իրանց մուտքը, մաքուր են պահում, սրտացավ են վերաբերվում իրանց մուտքի մաքրությանը։ Պատերազմից հետո Սարոյան 41-ն հելեշինք, այս մուտքերը դեռ չի եղել, պատուհանները բոլոր ջարդված է եղալ, հետո հասկանալի է, պատերն էլ շատ էլ, որտեղ քանակամ գրադը խփալ, նույնիսկ շենքին գրադը խփալ, հիմա անհարմար է զգացալի, որ այսպես շարունակեք։ ԺԵԿ-ը հետ պայմանավորվել է, ասա ինչպես անենք, որ այս վերանորոգումը կատարվի, էլեկտրոլարեր ենք փոխալ, լարերը օրինակամ այսպես չի եղալի, հետո այս դռները հաշվում են, ոչ մի հաշվել եք, ժողով մրալ, նրանք հոգերի վիճակին եղալ, ասան կայելի է, եվ փող կավակել, ոչ մի տարալ մուծան, ԺԵԿ-ը, պատուհանները, ապակինները, լող ես եմ գցել, դա, հելա եթե իրաս մեջ չին վար պետքա, կարոն ուրակ է ընգրկվին գործուհու, այդ շենքից, ուրակ է գործանենլի, ամերի որակավ կանենլի։